Պարոն Խանդանյան, ուզում եմ անդրադառնանք Հայաստանի և Ռուսաստանի վերջին շրջանում ավելի այսպես սրված հայտարարություններին։ Այսօր Ռուսաստանի արտաքին գործերի փոխնախարարն է կրկին անդրադարձել ՀԱՊԿ-ում Հայաստանի լիազորությունների չիրականացման այս դեպքում և նշել է, որ մինչև նոյեմբեր, եթե ոնց որ իրավիճակը այսպես է պահպանվում է, դե ՀԱՊԿ-ի հետ կապված պարզ է Հայաստանի դիրքորոշումը, ինքը նշել է, որ կօգտագործեն այն լծակը, որ կա, և Հայաստանին ըստ էության կզրկեն ձայնի իրավունքից։ Նախկինում սրա վերաբերյալ Հայաստանի վարչապետը հայտարարել է դիրքորոշումը, թե այս հնարավոր հեռանկարին Հայաստանը ինչպես կվերաբերվի, բայց ես ուզում եմ, անցել է որոշակի ժամանակ, ուզում եմ հասկանալ, Հայաստանի դիրքորոշումը շարունակում է մնալ նույնը, որ կընդունեք ի գիտություն և կանցնեք առաջ, թե ամեն դեպքում Հայաստանը հնարավոր է փոխի մոտեցումը և, օրինակ, ապասառեցնի ՀԱՊԿ-ում անդամակցությունը և վերսկսի աշխատանքները, որպեսզի չստեղծվի այնպիսի իրավիճակ, որ Հայաստանին զրկեն ձայնի իրավունքից։ Շնորհակալություն հարցի համար։ Ոչ, Հայաստանի դիրքորոշման մեջ ոչինչ չի փոխվել։ Հայաստանը, այսպես հայտարարել է արդեն տարիներ, մի քանի տարի է, սառեցրել է իր անդամակցությունը ՀԱՊԿ-ին և ըստ էության հետդարձի ճանապարհ մենք չենք տեսնում։ Մենք կհետևենք զարգացումներին, ինչպես դուք նշեցիք հարցում, կընդունենք ի գիտություն ՀԱՊԿ-ի մեր գործընկերների կողմից կայացված որոշման հետ կապված։ Ես չեմ կարծում, որ այստեղ մենք որևէ պատճառ կամ հանգամանք կա, որը կարող է մեզ ստիպել ակտիվացնել մեր մասնակցությունը Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում։ Գիտեք, որոնք են եղել խնդիրները, որի բերումով Հայաստանը սառեցրել է իր անդամակցությունը, և այդ խնդիրները ըստ էության չեն լուծվել մինչև օրս։ Մենք չենք տեսել որևէ, նույնիսկ քաղաքական մակարդակի հայտարարություն, որը նույնիսկ կդատապարտեր 2022-2023 թվականներին տեղի ունեցած Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Պարոն Խանդանյան, այդ առումով կա՞ Հայաստանի մոտ, Երևանի մոտ մնացել է ակնկալիք, որ ամեն դեպքում հնարավոր է այդ հարցի վերաբերյալ դիրքորոշում ամեն դեպքում ինչ-որ մի փուլում լինի, թե այլևս որևէ ակնկալիք չկա, և նաև դրանով է պայմանավորված Հայաստանի դիրքորոշումը ՀԱՊԿ-ի հետ որևէ հեռանկար այսպես չպատկերացնելը, և ըստ էության, եթե այս քայլին գնան, այսինքն Հայաստանի զրկեն ձայնի իրավունքից, այնտեղ ընթացակարգով նաև կարող են հեռացնել անդամներից մեկին կառույցից։ Այս հեռանկարը ևս անհանգստացնող չի Հայաստանի համար։ Կարծում եմ, այդ այնքան տևական ժամանակ է անցել, որ այդ ակնկալիքը նաև շատ ժամանակավրեպ կարող է լինել, որովհետև գործընթացներ են տեղի ունեցել Հայաստանի և Ադրբեջանի միջև, մասնավորապես խաղաղություն է հաստատվել, և մենք բոլորովին այլ հանգամանքներում ենք հիմա խոսում մեր Հայաստանի ինքնիշխան տարածքի օկուպացիայի մասին, սահմանազատման գործընթացն է իր ողջ ծավալով ընթացքի մեջ, և եթե նույնիսկ որևէ տեսակի հայտարարություն լինի ՀԱՊԿ-ի կողմից կամ որոշում, ես կարծում եմ, որ դա կլինի ժամանակավրեպ։ Իսկ եթե Հայաստանին հեռացնեն։ Դա ևս իրավիճակ է, որի պետք է քննարկենք, հասկանանք և հաշվի առնենք մեր հետագա հարաբերություններում ՀԱՊԿ-ի կազմակերպության հետ և կազմակերպության անդամ երկրների հետ։ Մի հարց էլի ատում էի։ Հա, ես եմ։ Պարոն Խանդանյան, ուզում եմ իմանալ նաև նույն արտգործնախարարի տեղակալը ԵԱՏՄ-ին կապված է հայտարարություն արել, պնդել է այն հայտարարությունը, որ ընդունվել էր մայիսի վերջին, և ըստ էության ակնարկում է հնարավոր որոշումների մասին, այսինքն հնարավոր հանրաքվեն չանցկացնելու դեպքում իրենք ինչ-որ որոշումների մասին են ակնարկում։ ԵԱՏՄ-ի հետ կապված Հայաստանի դիրքորոշումը Նիկոլ Փաշինյանը հայտարարեց նաև Ղրղզստանում, այն համարելով առաջնահերթություն, անգամ նշեց, որ կառավարության ծրագրում կգտնի իր արտացոլումը, քանի որ այս դեպքում իրավիճակը այլ է և Հայաստանը այլ ձև է պատկերացնում ԵԱՏՄ-ի հետ հարաբերությունները, այս դեպքում հնարավոր է ամեն դեպքում այդ հանրաքվեի սցենարը քննարկվի, եթե ոչ, ապա ո՞րն է Հայաստանի, այսպես ասած, պլան B-ն, եթե իրենք ակնարկում են հնարավոր որոշումների մասին, իսկ դրանք կարծես թե ոչ այնքան շահեկան են լինելու Հայաստանի համար։ Հանրաքվեի օրակարգը արհեստական օրակարգ է, և բազմիցս է նշվել Հայաստանի վարչապետը, կառավարության մեր գործընկերները, իմ գործընկերները, որ չի կարող լինել հանրաքվե մի հարցի շուրջ, որը պարզապես գոյություն չունի։ եւ բնականաբար Հայաստանը մոտ ապագայում, առաջիկայում, առաջիկա ամիսներին չի կարող հանրաքվեի դնել մի բան, որը Հայաստանում չի քննարկվել եւ որի շուրջ Հայաստանը գործողություններ դեռևս չի կատարել, խոսքը Եվրոպական Միությանը անդամակցության հայտ ներկայացնելն է։ Ինչ վերաբերում է ԵԱՏՄ-ին մեր անդամակցությանը, ինչպես տեսաք, միջկառավարական խորհրդի նիստին Հայաստանը մասնակցեց եւ ներկայացրեց մեր դիրքորոշումը, նաեւ Հայաստանը ԵԱՏՄ բոլոր ֆորմատներում, բոլոր գործընթացներին ակտիվ մասնակցում է, ներդրումն է ունենում, ինչպես քաղաքական առումով, այնպես էլ նաև ֆինանսական միջոցների ծավալով Հայաստանը ակտիվ մասնակից է, եւ այստեղ նաև կարևոր է ԵԱՏՄ բոլոր անդամ երկրների դիրքորոշումները նման հարցերի անդրադառնալիս, որովհետեւ ԵԱՏՄ անդամ եւ մեր գործընկերը, որի հետ մենք շարունակում ենք աշխատել, ինչպես Ռուսաստանը, այնպես նաև մյուս գործընկերները՝ Ղազախստանը, Վրաստանը եւ այլն։ Ուստի այս հարցի շուրջ մենք կշարունակենք աշխատել մեր ԵԱՏՄ գործընկերների հետ, ԵԱՏՄ-ի հետ մեր կարգավիճակը ԵԱՏՄ-ում եւ անդամակցության շարունակությունը նաև ամրագրված էր քաղաքացիական պայմանագրի կուսակցության նախընտրական ծրագրում եւ դա իր արտացոլումը կգտնի նաև կառավարության ծրագրում։ Պարոն Խանդարյան, տեսեք, այս հայտարարությունը Գալուզի հնչել է անմիջապես ԵԱՏՄ-ում Նիկոլ Փաշինյանի ելույթից հետո։ Ըստ էության, այն բացատրությունները, որ Փաշինյանը ներկայացրել այնտեղ, ընկալելի չի նրանց համար, այսինքն նրանք պնդում են, որ պետք է դուք կողմնորոշվեք։ Հիմա ենթադրենք, շարունակվի այս վիճակը եւ գա ինչ-որ մի պահ, որ իրենք կտրուկ գործողությունների դիմեն եւ Հայաստանին քայլերի դիմեն եւ Հայաստանին, օրինակ, հեռացնեն ԵԱՏՄ-ից։ Ինչ է լինելու։ Այո, Հայաստանի Հանրապետությունը ԵԱՏՄ-ի լիիրավ անդամ է եւ այնտեղ եւս ունի իրավունքներ, եւ այդ որոշումը այդպես հեշտ կայացվող որոշում չի լինելու։ Այնուամենայնիվ մենք չենք պատրաստվում այս հարցի շուրջ առճակատման փուլ մտնել։ Մենք շարունակելու ենք համբերատար աշխատել եւ բացատրել այնքան, մինչեւ դա ընկալելի լինի մեր գործընկերների համար, մեր բոլոր գործընկերների համար, նաև մեր Եվրոպական Միության գործընկերներն են դրան հետևում։ Նաև այնտեղ հավաքված երկրների ղեկավարը, որտեղ Փաշինյանը ասաց, միայն ինքը ասաց եւ որևէ արձագանք չէր ասել։ Մենք շարունակում ենք աշխատել մեր բոլոր գործընկերների հետ ԵԱՏՄ-ում եւ ԵԱՏՄ-ից դուրս եւ համբերատարորեն մենք կշարունակենք բացատրել մեր դիրքորոշումը եւ բնականաբար դա պարզից էլ պարզ է, որ երբ որ Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը ի վերջո կայացնի այդ որոշումը, որ մենք դիմում ենք Եվրոպական Միության անդամակցելուն եւ դրա համար նաև պետք է լինի անցկացնել հանրաքվե, այդ ժամանակ երկուսում անդամակցությունը անհնարին կդառնա, Հայաստանը իր կամքով մեկից դուրս կգա։ Բայց չէ, դա մենք բազմիցս նշել ենք, որ Եվրոպական Միության ինտեգրման պրոցեսը մեր համար ներքին պրոցես է, բարեփոխումների պրոցես է, եւ մենք իրականացնելու ենք այդ բարեփոխումների պրոցեսը եւ կդիմենք Եվրոպական Միության անդամակցել, չէ, թե չենք դիմի, մենք կիմանանք, որ մենք ունենք մի երկիր, որտեղ կան այնպիսի ստանդարտներ, որոնք լավն են եւ որոնք համապատասխանում են Եվրոպական Միությանը։ Հատկապես հիմա, երբ որ մեր, օրինակ, արտադրողները, գյուղատնտեսական արտադրանք արտադրողները, այլ տնտեսվարողներ, որոնք խնդիրների են բախվում Ռուսաստան արտահանումների հետ, իրենք այս պրոցեսը նաև հնարավորություն է մեր տնտեսվարողների համար համապատասխանեցնել իրենց ստանդարտները եվրոպական շուկաների համար եւ ունենալ ալտերնատիվներ։ Այս թեմայի հետ կապված մի հարց է, պարոն Խանդարյան, քանի որ հստակ հայտարարվում է, որ քաղաքական է ամեն դեպքում այն, ինչ արվում է Հայաստանի արտադրանքների նկատմամբ, քաղաքական կոմպոնենտ է այստեղ, նշում է նաև վարչապետը, պնդումներ եւ հավաստիացումներ էին հնչում նախընտրական փուլում եւ որ հետընտրական փուլում այս հարցերի լուծումը կտրվի եւ կհասնի արդեն այնպիսի իրավիճակի, որ խնդիրները ըստ էության կվերանան, բայց չստացվեց, չի ստացվում։ Վարչապետի ավարտեմ, պարոն Խանդարյան, ինչու չի ստացվում նախ, եւ դուք ասում եք կոնսենսուսով է այդ հեռացնել եւ այլն, բայց դուք, քանի որ սա քաղաքական է, դուք բացառում եք, որ կստեղծեն այնպիսի մի իրավիճակ, որ Հայաստանի համար ըստ էության խնդիրները ավելի կխորանան եւ տնտեսությունը կոնկրետ բարդ իրավիճակում կհայտնվի։ Ինչ է լինելու այդ դեպքում, այդ պլանը կա, ինչ է կանում։ Դա հետընտրական ժամանակահատվածը դեռ ընթացքի մեջ է, եւ ինչպես տեսնում եք, Հայաստանը ակտիվորեն աշխատում է այս ուղղությամբ։ Հայաստանը նաև կանգնում է, Հայաստանի կառավարությունը կանգնում է իր քաղաքացիների կողքին, որպեսզի հնարավորինս մեղմի այն վնասները, որոնք նրանք կարող են կրել այս իրավիճակի բերումով, բայց նաև ես չեմ, նաև պետք է հասկանալ, որ Հայաստանի ԵԱՏՄ անդամակցությունը շահեկան է ոչ միայն Հայաստանի Հանրապետության համար, այլ նաև կազմակերպության և այդ կազմակերպության անդամակցող պետությունները, այդ թվում և Ռուսաստանի Դաշնության համար, թե տնտեսական առումով և թե քաղաքական առումով, և սա ևս մի ուղերձ է, որը մենք շարունակաբար փորձում ենք հղել և մենք շարունակենք այս ուղղությամբ աշխատել։ Պարոն Անանյան, երեկ Ամերիկայի Միացյալ Նահանգները, Հայաստանի Հանրապետությունը և Ադրբեջանի Հանրապետությունը համատեղ պաշտպանությամբ են հանդես եկել Սպիտակ տանը կայացած Խաղաղության գագաթնաժողովի մեկամյա տարեդարձի կապակցությամբ։ Ըստ ձեզ, սրանով է նաև պայմանավորված ռուսական կողմից երկրորդ ագրեսիվ հայտարարությունները, անհանգստացնող հայտարարությունները, որ մեր երկրում խաղաղությունը ամրապնդվում է, հա, օրեցօր։ Ես չէի փոխպայմանավորի դրանք, այն ինչ որ արձանագրվել է երեկվա հայտարարության մեջ, դրանք արդեն մեկ տարվա իրողություններ են և շատ կարևոր է, որ այդ գործընթացը առաջ է շարժվում, թե քաղաքական հարաբերությունների, թե խաղաղության գործընթացի ամրապնդումը և թե դրանից բխող նաև տնտեսական համագործակցությունը, որը առևտրային համագործակցությունը, որը ձևավորել է Հայաստանի և Ադրբեջանի միջև, ինչպես նաև Հայաստանի և Միացյալ Նահանգների միջև հարաբերությունների խորացումը այնպիսի ոլորտներում, որոնցում մենք փորձառություն չունեինք համագործակցության, բայց այսօր արդեն տեսնում ենք, օրինակ, որ արհեստական բանականության և հաղորդակցությունների ոլորտում խորը համագործակցություն ունենք։ Ես սա մի գործընթաց է, որը բխում է բացառապես Հայաստանի շահերից և մենք այս ուղղությամբ առաջ ենք շարժվելու և մենք բազմիցս նշել ենք, որ մեր որևէ հարաբերություն որևէ երկրի հետ, խորացումը այդ հարաբերությունների ի վնաս չէ մեր այլ հարաբերություններին և սրանում է կայանում հենց բալանսավորված և բալանսավորման արտաքին քաղաքականության էությունը։ Հիմնավորեմ ասածս, Դմիտրի Մեդվեդևը հայտարարել էր, որ Արևմուտքը երես կթեքի Հայաստանից, հենց որ այն դադարի նրանց համար հետաքրքրություն ներկայացնել, որպես Ռուսաստանի դեմ գործող։ Ինձ հիշեցնում է Ալեքսանդր Լուկաշենկոյի հայտարարությունը, որը ասում էր Հայաստանում է պետք, և դրան հետևեցին գործընթացներ և հասկացանք, թե Հայաստանում է պետք, որքան է պետք և որտեղ է պետք, ուստի նման սպառնալիք մեզ չի սպասվում։ Այո։ Պարոն Խանդանյան, քանի որ խոսեցիք արհեստական բանականության, հա, այդ հայ-ամերիկյան Firebird ընկերության մասին։ Հա, Firebird AI նորաստեղծ, ես կես միլիոն դոլարանոց, հա, բայց օրինակ, այստեղ բնապահպանները արձանագրում արդեն ահազանգում են, որ բնապահպանական մարդկանց առողջության վրա ազդեցության ռիսկերը չեն գնահատվել և կարող են ունենալ ջրային և էլեկտրաէներգիայի այդ պաշար, ոչ բավարար պաշարներ, արդյոք կառավարությունը այս հարցը քննարկել է, արդյոք դրա հետ կապված խնդիրներ կան, թե ոչ։ Ես տեսել եմ այդ մտահոգությունները և նաև ուսումնասիրել եմ և նաև հետևել եմ արձագանքներին ընկերության ներկայացուցիչների և մասնագետների և ըստ էության ջրային ռեսուրսներ, խոսքը գնում էր այդ արհեստական բանականության գործարանի հովացման համակարգի մասին և կային պնդումներ, որ Սևանա լճի ջուրն է օգտագործվելու դրա համար և ջրային ռեսուրսների ահռելի ծավալ է օգտագործվելու, պարզվեց, ինչպես մասնագետները բացատրեցին, որ ընդհանրապես խմելու ջուր չի օգտագործվելու հովացման համար, հատուկ նյութ է օգտագործվելու, որում օգտագործվում է թորած ջուր, փակ ցիկլով է դա տեղի ունենում և բնապահպանական որևէ խնդիր չի առաջացնի Կոտայքի մարզի և հարակից շրջանների համար այս գործարանը, սա մասնագետների և տեսակետն է և իրականությունն է, ինչը կարծում եմ բնապահպան ակտիվիստների բոլոր մտահոգությունները փարատել է։ Էներգիայի մասով, հոսանքի մասով և փոխհակնություններ եղել են այդ ուղղությամբ։ Ես բնականաբար նման ծավալի ենթակառուցվածք ստեղծելուց առաջ փորձաքննություններ եղել են, էներգետիկ ռեսուրսների ծախսման առումով ես կարծում եմ համապատասխանեցվել են ռեսուրսները, որոնք մենք ունենք, և նաև այն ռեսուրսները, որոնք մենք պատրաստում ենք շահագործել, մասնավորապես արևային էներգիայի ռեսուրսների օգտագործումը, կուտակիչ կայանների և այլն։ Ես չեմ կարծում, որ այստեղ լուրջ մտահոգության առիթ կա։ Օրինակ, ասում է, Firebird AI-ը Հայաստանում հիմնելու է 100 մեգավատ հզորությամբ կայան, ծախսվել է տարեկան էլեկտրաէներգիայի 12-13%-ը, պատրաստ ենք դրան։ Ես մասնագետ չեմ, բայց ես կարծում եմ, որ դա ռիսկերը բնականաբար հաշվի առնված կլինեն, եւ դա միակը չէ։ Մենք ունենք նաեւ երկու այլ արդեն դատակենտրոններ Գագարինում եւ Երևանի պետական համալսարանում, եւ ես հույս ունեմ, որ մեր երկիրը կշարունակի դառնալ միջազգային կենտրոն արհեստական բանականության զարգացման տեսանկյունից։ Պարոն Ղալդանյան, Նիկոլ Փաշինյանը երբ մեկ տարի մնացել էր թուրքի ստորագրման, նշել էր, որ առարկայական է գտնում, կոնկրետ ինչ առարկայական գործողություններ առաջիկա կարող են լինել, եւ բացի այդ, այդպիսի վերլուծություններ կան, որ թուրքի նախագծի խանգարող հիմնական հանգամանքները երկարելու հարցն է Իրան-ԱՄՆ լարված հարաբերությունները, այս մասով ինչ կարող եք ասել։ Իսկապես գործնական փուլում է TRIPP-ի իրագործումը։ Գիտեք, որ Միացյալ Նահանգներում ստեղծվել է համապատասխան ֆինանսական հիմնադրամ, որը ֆինանսավորելու է ծրագիրը եւ արդեն ֆինանսական միջոցներ են կուտակվում այդտեղ, եթե չեմ սխալվում, այն կոչվում է Տրանսկասպյան հիմնադրամ։ Նաեւ ընթացքի մեջ է իրագործելիության ուսումնասիրությունը, եւ ես մեծ հույս ունեմ, որ հնարավորինս արագ արդեն բուն շինարարությանը կանցնենք երկաթուղու, նաեւ հետաքրքրություն կա հնարավորինս արագ էլեկտրագծերի անցկացման տեսանկյունից, որովհետեւ հիշում եք, որ TRIPP-ը միայն երկաթուղի չէր, այլ նաեւ այլ ենթակառուցվածքների ծրագիր էր։ Ինչ վերաբերում է Իրան-ամերիկյան հարաբերություններին, իհարկե մեր շահագրգռվածությունն այն է, որ հնարավորինս արագ խաղաղություն հաստատի, եւ մեզ մեծ հույս էր ներշնչել այն պայմանավորվածություն, այն բանակցությունները, որոնք մի քանի ամիս առաջ տեղի ունեցան Իրանի եւ Միացյալ Նահանգների միջեւ, եւ կարծես թե ձևավորվել էր խաղաղության պլան, հույս ունենք այդ պլանը կիրագործվի։ Իսկ ինչ վերաբերում է TRIPP-ին իրագործմանը Հայաստանում եւ Հայաստան-Իրան հարաբերություններին, այստեղ կարծում եմ որևէ մտահոգվելու առիթ չկա։ Մենք մեր Իրանի մեր գործընկերների հետ Հայաստանի կառավարությունը ակտիվ քննարկել է այս հարցը, փոխըմբռնում կա այս հարցի շուրջ, եւ ես չեմ կարծում, որ որևէ մեկը կարող է մտահոգվել, որ Իրան-ամերիկյան լարված հարաբերությունները կարող են ազդել այս ծրագրի իրագործման վրա։ Այսինքն ամեն դեպքում երկաթգծի կառուցման հարցը կապված է նրանից, թե Իրան-ԱՄՆ հարաբերությունները ինչպես կդրսևորվեն։ Ճիշտ հակառակը, ընդհանրապես կախված չէ դրանից։ Երկաթգծի կառուցման հարցը օրակարգի հարց է, ինչպես նշեցի, ուսումնասիրվում է տեղանքը, դրա իրագործելիությունը եւ այլ պարամետրեր, եւ երբ որպես ուսումնասիրությունները եւ տեխնիկական զննությունները ավարտվեն, կսկսվի բուն շինարարության հարցը, այստեղ քաղաքական խոչընդոտ ես չեմ տեսնում։ Պարոն Ղալդանյան, ոնց հասկացանք, տարեվերջին քննարկվելու է Ռուսաստանից Հայաստան ներկրվող գազի սակագնի մասին հարցը։ Այս պահին Հայաստանը ինչ քննարկումներ ունի այդ մասով, արդյոք դիտարկվում է այլ երկրներից գազի դիվերսիֆիկացում իրականացնել, օրինակ հարևան Իրան, Իրաք, ինչու չէ նաև Ադրբեջան, որովհետև Ադրբեջանից վառելիք ներկրում են Հայաստան։ Այս հարցի շուրջ չգիտեմ Ռուսաստանի հետ վերջին խոսակցությունը երբ է եղել եւ ծանոթ չեմ մի հայտարարության, որը հիմք է մեզ մտածելու, որ գազի սակագինը կարող է փոխվել, այնուամենայնիվ, երբ որ նման իրավիճակ առաջանա, կրկին բարեկամաբար մենք մեր ռուս գործընկերների հետ կունենանք այս քննարկումները, բայց դիվերսիֆիկացիան իհարկե կարևոր է այս հարցում։ Եթե ես չեմ սխալվում, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի վերջին Իրան այցի ժամանակ նաև նման քննարկումներ տեղի ունեցել գազի ներկրման ծավալների ուղղությամբ, եւ այս ուղղությամբ եւ մենք եւս կաշխատենք, եւ TRIPP-ը եւս նաև գազամուղի է վերաբերվում, այսինքն Հայաստանի տարածքով անցնելու է TRIPP-ի շրջանակներում գազամուղ, եւ սա գուցե եւս մեկ հնարավորություն է, որպեսզի մենք դիտարկենք եւս մեկ աղբյուր ունենալու, օգտվելու այդ գազամուղի հնարավորություններից։ Իհարկե սա շատ տեսական միտք է, որը ես հիմա այս պահին արտահայտում եմ, բայց դա բարդ չէ գործնականում իրականացնել։ Իսկ խաղաղության օրակարգի շրջանակներում Ադրբեջանից Հայաստան գազի ներկրում պլանավորվում է։ Դե գիտեք, տարբեր տնտեսական հարաբերությունների եւ էներգետիկ հարաբերությունների քննարկումներ տեղի ունեցել են այս ընթացքում Ադրբեջանի հետ։ Ես չգիտեմ, թե կոնկրետ գազի մատակարարման հարցով ուր ենք մենք հասել այդ առնչությամբ, բայց դա բացառված սցենար չէ։ Պարոն Ղալդանյան, նաև մամուլի տեղեկություններ կան, որ ռուսական պատժամիջոցները երկրորդ փուլն են սպասվում, նաև այդպիսի տեղեկություններ կամ հնարավոր է, որ Ռուսաստանից վերադարձնեն աշխատողներին, որոնք Ռուսաստանում են գտնվում, հայերին, նաև տեղեկություններ կան, որ օդային տարածքը փակելու մասին նույնիսկ հնարավոր է այսպիսի գործողությունների դիմեն, դուք պատրաստ եք, եթե իսկապես նման սցենարներ զարգանան։ Ես այս իրականությանը, որը հիմա կա մեր արտահանողների եւ արտահանվող ապրանքների շուրջ, ես հույս ունեմ եւ կուզենամ մենք դրանց պատժամիջոց չանվանենք, եւ ես հույս ունեմ, որ Ռուսաստանում եւս կա այդ ըմբռնումը, որ դա պատժամիջոց չէ, որովհետեւ Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերություններից, բարեկամական հարաբերություններից դա բնավ չի բխում։ Մյուս հարցերի վերաբերյալ որևէ նման առարկայական տեղեկատվություն ես չունեմ, բայց բոլոր իրավիճակներին Հայաստանը տեր է կանգնելու իր քաղաքացիների իրավունքների պաշտպանության եւ աջակցելու է, որպեսզի նրանք դժվարություններ չունենան։ Եվ մի հարց էլ, պարոն Խանդանյան, ԵԱՏՄ-ի հետ կապված, դուք ասում եք, որ ԵԱՏՄ այդ գործընկերների հետ շարունակեք խոսել, բացատրել իրավիճակը անդամ պետությունների, բայց նիստում, առնվազն նիստի բաց հատվածում, երբ որ վարչապետը իր դիրքորոշումը հայտնեց, որևէ արձագանք, որևէ դիրքորոշում հրապարակային չհայտնեցին, վարչապետերը այդ պետությունների։ Սա արդյոք նշանակում է, որ Հայաստանը առնվազն այս պահին, եւ ի դեպ Գալուզինը նաև նշում է, որ դեկտեմբերին այս փաստը, որ հանրաքվե չարվի, ըստ դրա անդամ պետությունները որոշում կկայացնեն։ Սա արդյոք նշանակում է, որ գոնե մինչև այս պահը Հայաստանին դեռ չի հաջողվում կամ Հայաստանը դեռ ձախողել է այդ երկրներին համոզելու այս օրակարգից հետ կանգնելու հարցում, այսինքն ըստ էության դեռ չի ստացվում, ինչու՞։ Չէ, ես չէի ասի, որ մենք, ես չէի ասի, որ մենք մեր ԵԱՏՄ գործընկեր երկրների հետ հարաբերություններում ձախողել ենք ինչ-որ բան համոզել, ապացուցել։ Նաև դուք տեսնում եք, օրինակ, ԵԱՏՄ առանցքային անդամ երկիր Ղազախստանի հետ ինչպես են ծավալվում մեր հարաբերությունները, եւ պարտադիր չէ, որ նիստի ընթացքում ինչ-որ բան հայտարարի որևէ երկրի ներկայացուցիչ, որպեսզի մենք դրանից եզրահանգումներ անենք, թե ինչպիսին է այդ երկրի վերաբերմունքը ստեղծված իրավիճակին։ Մենք շարունակելու ենք աշխատել եւ նորից եմ կրկնում, որ ԵԱՏՄ անդամակցությունը չի բխում բացառապես միայն Հայաստանի Հանրապետության շահերից։ ԵԱՏՄ, Հայաստանի ԵԱՏՄ անդամակցությունը բխում է նաև ԵԱՏՄ մյուս երկրների շահերից։